Նոբելյան կոմիտեն սպառել է իրեն Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանն այս հայտարարությունը հնչեցրեց այն նույն ժամերին, երբ Անկարայից հազարավոր կիլոմետրեր հյուսիս Ստոկհոլմում Շվեդիայի Թագավորական Ակադեմիան ավստրիացի արձակագիր Պետեր Հանդկեին էր հանձնում քրեականության ասպարեզում 2019 թվականի Նոբելյան մրցանակը։ Թուրքիայի նախագահի վրդովմունքի պատճառը այն հետևողական Սերբամետ դիրքորոշումն էր, որ տասնամյակներ շարունակ արտահայտում է ավստրիացի գրողը։ Նոբելյան կոմիտեն իրեն սպառել է այն բացառապես քաղաքական և գաղափարախոսական դրդապատճառներով առաջնորդվող մի կառույցի է վերածվել։ Նոբելյան մրցանակն ինձ համար որևէ արժեք չի ներկայացնում։ Մարդասպանին խրախուսելը բռնապետի հետ համագործակցություն է նշանակում, հայտարարում էր Էրդողանը։ Ավստրիացի թերևս ամենահայտնի ժամանակակից արձակագրին Պետեր Հանդկեին քրականության ասպարեզում 2019 թվականի Նոբելյան մրցանակի շնորհումը դժգոհություններ էր առաջացրել դեռ հոկտեմբերին, երբ հայտնի դարձավ Շվեդիայի Թագավորական Ակադեմիայի այս որոշման մասին։ Բանն այն է, որ 90-ականների սկզբին Հանդկեն արևմուտքը ներկայացնող այն եզակի մտավորականներից էր, որ նախկին Հարավսլավիայի տարածքում ծավալված պատերազմների ընթացքում պաշտպանում էր Սերբիայի դիրքորոշումը։ Ավելին, նա բավական սերտ հարաբերություններ ուներ Սերբիայի նախկին նախագահ Սլոբոդան Միլոշևիչի հետ։ 2006-ին Հանդկեն մասնակցել էր նաև Միլոշևիչի ուղարկավորությանը։ Նախկին նախագահի հայրենի Պոժարևաց քաղաքում կազմակերպված ուղարկավորության ընթացքում Հանդկեն ծավալուն մի դամ բանաճառով էր հանդես եկել։ Հանդկեի այս դիրքորոշումն էր պատճառը, որ Բալկանյան միանգամից երեք պետությունների՝ Ալբանիայի, Կոսովոյի և Բոսնիայի, ինչպես նաև Թուրքիայի դեսպանները մերժեցին Շվեդական Ակադեմիայի Նոբելյան մրցանակի հանձնման արարողությանը ներկայգտնվելու հրավերը։ Ինքը Պետեր Հանդկեն մրցանակաբաշխությունից անմիջապես հետո Սերբիայի հանրային հեռուստատեսությանը տված հարցազրույցում նշում էր, որ ծագած այս ողջ աղմուկն իր համար անսպասելի է։ Երբեք էլ վատ սպասելիքներ չես ունենում, կարող ես պատկերացնել դրանք, սակայն երբ նման երևույթներն իրականություն են դառնում, ամեն ինչ մշտապես շատ ավելի վատ է լինում, նշում էր 2019 թվականի քրականության ասպարեզում Նոբելյան մրցանակի դափնեկիր Պետեր Հանդկեն։ You can imagine in your head bad things, but they are always worse.